Հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի կառավարության անդամներ, բյուջեի վերաբերյալ խանգարում եք ինձ, ասեմ նկատողություն։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ մի խանգարեք պարոն Բագրատյանին։ Ուրեմն բյուջեի վերաբերյալ ունեմ հետևյալ ասելիքը։ Մարամասն գրել եմ կառավարությանը հանձնել եմ եւ հույս ունեմ, որ մենք քննարկում կունենանք այդ կետերի։ Ձեզ եմ ներկայացնում այդ կետերի 9-ջանոց կոնսիստենցիան 10 րոպեվա ընթացքում։ Չեմ կանգ առնի մանր բաների վրա, համեմատաբար մանր, չնայած բյուջեում գիտեք մանրը հարաբերական հասկացություն է։ Կանգ առնեմ գլոբալ եկամուտների խնդրի վրա և ծախսի վրա։ Բայց նախ եվ առաջ ուզում եմ նշել, որ ես մեծապես խորհուրդ կտայի կառավարությանը, ինչ է բյուջեն գրելը մի հատ ինվենտարիզացիան էր մակրոտնտեսական թվերը, դուք շատ լավ գիտեք, որ այդ թվերը սխալ են, կեղծած, հրաշալի գիտեք։ Որն է մեր հիմնական խնդիրը, երկրի տնտեսությունը չի աճում, մյուս տարի մենք ներկայացնում ենք 3.2% աճ։ Ինչ չի հետաքրում 3.2% թիվը ինքստինքյան ինչպիսին է, կամ չի հետաքրում այն, որ այս տարի 2-ը է սպասում, կամ 1.5, մյուս տարի կլինի 3.2, ինձ հետաքրքրում է ուրիշ բան, մյուս տարի աշխարհում սպասվում է էլի ավելի մեծ աճ, քան թե մեզ մոտ։ Սա նշանակում է գլոբալ մրցունակության մեջ մի աստիճան ենք իջնում։ Մյուս տարի, այս տարի օրինակ Վրաստանում սպասվում է 4-4.5% աճ, Ադրբեջանը նվազագույնը 2.5%, Հայաստանը իրան գրել են, թե 2 կլինի, չեմ հավատում, 9 ամսվա տածը շատ ցածր է։ Էդ էլ այդքան կեղծելուց հետո։ Հարցն այսպիսին է, այս ժողովուրդը, այս հանրապետությունը գլոբալ մրցունակության մեջ դիմանում է այդ մրցունակության, թե չէ։ Նա իրավունք չունի, ունենալով աշխարհի միջին հնայից 3 անգամ ցածր հնա, իրավունք չունի 5%-ից պակաս, 7%-ից պակաս աճի։ Չէ՞ որ ունենալով ցածր հնա, նաև այստեղ մեծ է կապիտալի ցանկացած ներդրման սահմանային արտադրողականությունը։ Այս տեսակետից հարց է ցակում, ինչպես պետք է աճել, պարզ, ներդնելով։ Կան ներդրումներ, չկան։ Ներդրումները մյուս տարի լինելու են 15% պակաս, քան թե այս տարի։ Այո, խոսվում է այն մասին, որ էլ չենք կարող պարտք վերցնել այդքան։ Այո, խոսվում է այն մասին, որ մինչև հիմա վերցով պարտքերը վարի ենք տվել, օրինակ, ասենք ճանապարհներից մեկի շինարարությունը, որը մյուս ծայրից պետք էր սկսել, և որը ոչ թե հնայում ավելացեց այդ ներդրումը, հյուսիսարև շինարարությունը, հնան պակասացրեց։ Պարզ է, չէ՞, որ մեղրից պետք էր սկսել, պարզ է, չէ՞, արդեն 10 տարի ասում ենք այդ մասին, ու 8 տարի առնված։ Հիմա մենք այդ բաները քաղում ենք, այդ սխալները։ Հիմա նախ եկամուտների մասով ծրագրված են եկամուտներ 1,210,000,000,000։ 16 թվականի սպասելիքից ավել է 1,186,000,000,000, 24 միլիարդով, 24 միլիարդը 1,210,000,000,000 մեջ անում է ուղիղ 2%։ 2%-ով եկամուտներն աճում են, բայց 24% էլ գնա չկա։ Այլ հավասար պայմանում եկամուտները պարզապես նվազում են 0.4%-ով։ Նույնն է 2016-ի բյուջեն 2015-ի համար, նույնն է 2015-ը 2014-ի համար, դրա համար էլ հարկեր հնահարաբերությունն է իջնում։ Հաջորդ կարևոր դիտողությունը, սպառումը, ներկայացված է սպառումը 2016-ին 90.4%, 2017-ին 92%, չնչին իբր թե առաջացած, չի կարելի, դուք էլ եք հասկանում, որ Միացյալ Նահանգներում սպառումը կազմում է հնայի 71%-ը, Չինաստանում 45%-ը, որ հնարավոր չէ 90% սպառման դեպքում տնտեսություն զարգացնել, ներդրումներ ունենալ, որ պետք է խաղարկել, վերաբաշխել, հասկանում եք, պիտի կառուցես, որ երկիրը զարգանա, չենք ուզում կառուցել, չկա, կառուցելու հնարավորություն չկա։ Ճիշտ է, հայտարարված այն մասին վերջապես, բավականին լուրջ պայքարից հետո, որ կլինի ներդրումային հիմնադրամ, որի արդյունքներ այստեղ առաջին տարվա համար գոնե թեկուս մի չնչին չափով որևիցե ձևով արտացոլված չէ։ Գոլդման Սաքսը պնդում է, որ աշխարհի տնտեսությունը մյուս տարի կաճի 3.5%, Թրամփը կտանի ներքին քաղաքականություն, արդեն դրա ազդեցության տակ ոգևորվել է Ալան Գրինսպինը, դոլարը սկսել է ամրապնդվել։
Ինչ է մեր պատասխանը? Ոչ մի բան։ Մեր պատասխանը զրոյական է։ Մենք փորձում ենք աճել, իբր թե աճել 3-2%։ Աճելու ենք, այս տարի ենք աճելու, մյուս տարի ըստ պլանների ավելի դանդաղ, քան թե Վրաստանը եւ Ադրբեջանը։ Միակ հույսն է, որ Ռուսաստանը գուցե 0.5% կամ 1% աճ հայտնվի, հենց այդ աճը հայտնվի, այս տրանսֆերտները կուժեղանան, հենց տրանսֆերտները հոսքը մեծանա, դրա համը նորից կամրապնդվի զրոյացնելով ցանկացած փորձ աճի։ Ահա սա այս կախարդական շղթայից դուրս գալու որևէ ելք նույնպես չի առավելացած։ Հաջորդը։ Իմ առած դիտողությունների մեջ ես ասել եմ առնվազն, առաջարկել եմ կառավարության առնվազն 97 միլիարդ ավելացնել եկամուտները, ինչի հաշվի։ Ես ինքս կավելացնեի 130 միլիարդ, հենց այսօր, եթե ես որոշում ընդունող լինեի։ Ինչի հաշվին կարելի է ավելացնել 97 միլիարդը։ Եկեք մի բան հստակ պայմանենք, առաջինը, կենտրոնական բանկը ընդհանրապես բյուջեին փող պիտա թե չէ։ Կենտրոնական բանկը լուրջ փող է վաստակում, ներդնելով նույն բանկային համակարգը, չափազանց լոյալ վերաբերվելով բանկերին։ Վրաստանի կենտրոնական բանկը տալիս է տարեկան 50-ից 100 միլիոն դոլար։ Ռուսաստանի կենտրոնական բանկը տալիս է 3-ից 5 միլիարդ դոլար։ Ուկրաինայի կենտրոնական բանկը 10 օր առաջ փոխանցեց 38 միլիոն գրիվնա, միլիարդ գրիվնա, որը 1.5 միլիարդ դոլար է, մյուս տարի բյուջեն ծրագրված է 32 միլիարդ։ Ֆեդերալ ռեզերվ համակարգը տալիս է ամերիկյան բյուջեին 176-210 միլիարդ դոլար տարեկան։ Հիմա կլինի բանկը, բանկը ունի, եթե կենտրոնական բանկ է, ունի էմիսիոն տախոտ, էմիսիոն եկամուտ։ Դա դրվում է նորից նույն բանկերի վրա։ Հիմա մենք սա փոխում ենք, թե չէ, բոլոր կենտրոնական բանկերը աշխարհում միջին հաշվով տալիս են բյուջեներ եկամուտին 5-12%։ Սա օրինձների որոշելու հարց է։ Եվ երբ որ դուք որոշեք, որ 30 միլիարդ պիտի տան, նա պարզապես դա կփոխադրեցնանա, որ կխստացնի իր հասկացությունը դրամավարկային քաղաքացիական նկատմամբ կոմերցիոն բանկերը։ Հաջորդը, որ մենք առաջարկում ենք, տնտեսական աճը բարձրացնել 5.5%-ի և գնաճն էլ թող գնա, դառնա 5-6%, որովհետև 2% գնաճի դեպքում աճ ապահովելը շատ բարդ է։ Տնտեսական աճի առկացման հաշվում մենք կստանանք 27 միլիարդ։ Եվս 40 միլիարդ մենք առաջարկում ենք, որ կառավարությունը փաստացի ցույց տա, որ ինքը պայքարում է ստվերի դեմ։ Ես այս ամենին կավելացնեի նաև 20 միլիարդ գույքը հարկ։ Վերջապես դիֆերենցեք, պայմանավորվենք, որ գույքարկը բարձրացնենք մինչև 1.5-2% պետական բյուջեի։ Եվ դիֆերենցենք 500 մետրից ավել տները, մի անգամ բարձրանանք 1.5, գուցե եւ 1.7%-ի, 1000 մետրից ավել, 1000 մետրից ավել բարձրանանք 2.5-3%-ի, բա ո՞նց եք ուզում։ Բա ո՞նց եք ուզում վերաբաշխել, ո՞նց եք ուզում, որ անտատ աղքատներն ավելի աղքատանան, հարուստները հարուստանան։ Բյուջեի ծախսերի վերաբերյալ, իմ ժամանակը սպառվում է, ես կարճ կասեմ։ Որերորդ տարին է կրկնում ենք, գյուղատնտեսությունը 3.5 միլիարդ գումարային սուբսիդիա ենք տալի, պարարտանյութ, դիզվարելիք, պլյուս դրան, ես չի գրված, ես թիվը չգտա, բյուջեին ինչքան է գալիս այժմ վարկերից, ինչի համար, երբ որ պարարտանյութը մենք սուբսիդավորում ենք, ի վերջո սուբսիդիան ուղղակի ստանում է պարարտանյութ մատակարարողը, անուղղակի էֆեկտ առաջանում գյուղացի մոտ։ Ինչի՞ չի կարելի այդ 3.5 միլիարդը գումարած այդ բանկերի տոկոսները, որ փոխադրում ենք, ասենք 4.5 միլիարդը, ինչի՞ չի կարելի ամենջապես սուբսիդավորել առաջին աստիճանով հենց արտադրանքը։ Մարդը բերեց, հանձնեց այսքան խաղող, կամ հանձնեց այսքան ծորեն, ստանում է 10 դրամ պետությունից։ Թուղթը բերում է պետությունից 10 դրամ ստանում է։ Մենք ինչի ենք դիզվարելիք մատակարողի, որ առանց այդ էլ մոնոպոլիկ կամ օլիգոպոլիկ կառուցվածք է օգնում։ Արդեն որևէ տարին ես ասում եմ։ Իմ հաջորդ դիտողություն առողջապահության նախարարն էստեղ էր։ Առողջապահության մեջ, տեսեք, մենք պոպուլիստ բաներ չենք ասում, բայց առողջապահության մեջ պետք է լինի համավճար։ Եվ պետք է ֆինանսավորի անպայման, մարդը չպետք է անֆինանսավորի բուժիմնարկ, ինձ ասում են կոյկով ենք հաշվում, այդ հաշվելու խնդիրը չէ։ Առողջապահության սերտիֆիկատը պետք է ստանա մարդը, անպայման լինի համաֆինանսավորում, որ հսկողություն լինի, նախարարը շտապում անելու ապահովագրության միջոցով, մինչև ապահովագրությունը պետք է ըստ մարդը համարի ֆինանսավորել։ Նույնը լավ է այստեղ կրթության նախարար, պարոն Բկրտչյան կրթությունն է նույնը։ Դուք պետք է ուսանողին ֆինանսավորեք, ուսանողը պետք է ձեզնից փող ստանա, աշակերտը, և հետո որոշի որ դպրոց գնա։ Անդ ինձ ասում եք, վաղը անելու ենք, այդպես չի, որիորդ անգամ, փաստացի այդպես չի, վստուգել ենք, և գիտության ֆինանսավորումը, անդ ասում եք, թեմատիկ ֆինանսավորում կավելացնենք, բայց 14 միլիարդի 4-ն է թեմատիկ, հասկանում եք, բազային ֆինանսավորումը գերակշռում է, և այդ ամբողջ կառուցվածքները պարզապես արգելափակում են երկրի զարգացումը։ Այս ժամանակն ավարտվեց, շնորհակալություն, ցտես։
Շնորհակալություն, պարոն Բագրատյան, ցտեսություն։ Վարդան Այվազյան, համեցեք, պանը։